Պարոն Վարդուղանյանը արդեն հրապարակային ներկայացրել այն մեծածավալ դիմումը, որը վերաբերում է ընտրությունների բողոքարկմանը և որտեղ ակնկալվում է գործանադրական դատարանը անբավարար ճանաչի կենտրոնական դրական հանձնաժողովի որոշումը ընտրության արդյունքների ամփոփման վերաբերյալ և կայացնի երեք հնարավոր որոշումներից մեկը։ Ուզում եմ հիշեցնել այդ որոշումները որոնք են։ Առաջինը, ուրեմն մանդատների բաշխման կարգը փոխելու մասին կարող է կայացնել, երկրորդ կարող է կայացնել որոշում նոր ընտրություններ նշանակելու մասին, և երրորդ կարող է կայացնել որոշում ընտրության երկրորդ փուլ նշանակելու մասին։ Այս բոլոր որոշումների հիմնական միտքն ու տրամաբանությունը հենված է այն հիմնարար և լրջագույն ապացուցողական բազայի վրա, ըստ որի հունիսի 20-ի ընտրություններում տեղի են ունեցել այնպիսի մասշտաբային խախտումներ, որոնք չեն կարող արտացոլել իրական պատկերը հասարակության մոտ, քաղաքական ուժերին տրված վստահության քվեների մասով։ Եվ ըստ էության մենք այս պահին կարող ենք արձանագրել, որ իշխող ուժը այդ բոլոր խախտումները հատուկ դիտավորության կազմակերպելու միջոցով ըստ էության փորձել է իշխանության զարթման գործողություն իրականացնել։ Սա ոչ միայն որակական, նաև քաղաքական գնահատումների հարց է և ներկայացված մեծածավալ բողոքը հիմնված է հենց այս երկու ուղություններով նույնպես։ Ակնկալում ենք, որ սահմանադրական դատարանը, որն ունի 15-օրյա ժամկետ այս որոշումը կայացնելու համար, կկարողանա իր մեջ ուժ գտնել, գնահատել ապացույցները, ներկայացված փաստերը և կկայացնի այս որոշումներից որևէ մեկը։ Հուսով ենք նաև, որ հունիսի 9-ին, որ նշանակված է արդեն առաջին նիստը, սահմանադրական դատարանը կներգրավի նաև մի շարք պետական մարմինների, որոնք ի պաշտոն են պարտավոր էին կանխարգելել նշված իրավախախտումները և որոնց ուղղությամբ քայլեր չեն ձեռնարկվել։ Կներկայացնի նաև բավականին լուրջ տեղեկատվություն կրկնակվիարկությունների, նյութական ռեսուրսները մասսայական օգտագործելով, ըստ էության պետական մակարդակով ընտրակաշարք բաժանելու միջոցով ընտրության արդյունքները խեղաթյուրելու ուղված քայլերը։ Այս ամենը վստահենք, որ ոչ միայն ներպետական դատական համակարգում, նաև միջազգային իրավական համակարգում պատշաճ գնահատման ենթակա փաստերը։ Այսքան։